Yete hima dumotenas per Isusin Nake sechmi ir kertskin kes Yete hima du sirte tas per Isusin Nake darsni ir neman kes Եթե հիմա դու նվիրվես Տեր Հիսուսին Երջանի կյանք գտանակես Եթե հիմա անձը զոհես Տեր Հիսուսին դու հավիտյան իր հետ կապրես Ima perkci, kosir te uhoki, Che vornak ez hamar, batzratzav ayn khachi. Ayn khachi. Եթե հիմա անկեղծ փնտրես Տեր Հիսուսին կհայտնվի նա սիրով քեզ Եթե հիմա անկեղծ խնդրես Տեր Հիսուսին նա կհայտնի իր կամքը քեզ Եթե հիմա փառավորես Տեր Հիսուսին նրա խոսքը միշտ կատարես Եթե լինես հավատարի դու Հիսուսին Հավերժ նրա հետ կլինես Դու հիմա պրկչի Քո սիրտը ու հոգին Չէ որ նա կես համար Բարձրացավ այն խաչի Այն խաչի Այն խաչի Եթե հիմա դու սովորես Տեր Հիսուսից Նրա նման խոնալինես Դե բարձրացնի Տերը քեզ վեր երկինքներից Հավերժ նրա մեջ կլինես Դու հիմա բրկչի, Քո սիրտը ու հոգի, Չէ որ նա քեզ համար, Բարձրացավ այն խաչի, Այն խաչի,
חדשים.